գործնական պարապմունք անցկացնող կապիտան Ալեխանյանը անցած պատերազմին աշկի ընկած սպաներից է, մասնակիցները իրեն պատերազմի թողուբով անցած զինվորները։ Մարտի Մերուժանը խոստովանում է, մանկուց սիրել է զինվորականի գործը, փափագել եւ ցկտել է նմանվել Արցախյան առաջին պատերազմում հաղթանակը նվաճած հերոս տղաներին։ Այն ժամանակ տես լույս էլ չկար, բայց որ լինում էր, նայում էինք, տենում էինք լուրերով մեր հաղթանակները, Շուշի ազատագրումը, Քարվաճարի ազատագրումը, միշտ այդ բանը մի ոգևոր էր, այնտեղ փոքր էին, բայց մտածում էին, որ հարցում են մեծանաս ինչ ես դառնալու, ասում են ֆիդայի։ Ժամկետային զինծառայությունը դեռ ճավարտած, Մերուժանը դիմել եւ ընդունվել է ռազմական համալսարան, կրտնաջան ուսանել եւ արժանացել է իր բնորոշմամբ ամենանվիրական սպայական կոչմանը։ Հասարակության մեջ գնահատված աշխատանք է, դու ես քեզ գնահատված, որտեղ դու հայրենիքին ես ծառայում։ Հետագա տարիներին Մերուժանը անձնական օրինակով ստանձնած առաքելության հանդեպ իր վերաբերմունքն ու մոտեցումը հաղորդել է նաեւ ենթականներին։ Միշտ պարապմունքը սկսել են նրանից, որ մենք սովորում ենք հակառակորդի դեմ կռվել, ու այդ պարապմունքին անձնակազմ արդեն մոտիկացել է ավելի մեծ ոգևորությամբ, ու այդ պատրաստվածությունը արդյունքը տվեց։ Պատերազմի շատ ու շատ մասնակիցների նման Մերժանն էլ չի սիրում պատմել այդ օրերի մասին, փոխարենը անդադար խոսում, անթակույցը պարտանում էր զինվորներով։ Զինվորների ոգին բարձր էլ է, միշտ ժպտալով, հումորով, դաժե ամենա բան նեղ պայմաններում իրանք մի բան գտնում են, որ հումոր անեն, ծիծաղեն, այս Ալիևին գնաց, այս ինչին։ Ջանապո, դուզ Ալիևի վրեն։ Շարունակելով միտքը, Մերժան անկեղծանում է, երբեք չի մոռանա նաև, թե ինչպես էր վիրավորում ստացած զինվորներից մեկը, Խաչիկը, հոսպիտալ տեղափոխվելու երկրորդ օրն իսկ փախել, վերադարձել է մարտադաշտ։ Այդ մոռանալ չի, զինվորը համ ինքը տեսել էր այդ ինչա կատարվում, դե համ նորից հոսպիտալից հետ էր եկել։ Ավտոսա է։ Ժամանակին զինվորի կյանքով ապրած, նրա հոգսերին ու մտորումներին ծանոթ կապիտանը հավաստում է, ցանկացած կոլեկտիվում առողջ հարաբերությունների և փոխվստահության գրավականը պարզից էլ պարզ է, սրտացավ և անաչառ վերաբերմունք ենթականների նրանց հոգսերի նկատմամբ։ Միջև մարտական գործողությունները ես միշտ ցկտել եմ կառուցել այնպիսի մտնող, որ ենթական վստահիք ես, ու մարտական գործողությունների ժամանակ այդ վստահությունը արդեն ավելի ամրապնդեց, երբ որ դու ասում ես զինվորին պիտի ստեղ փորես, ինքը գիտեր, որ դու գիտես տեղ պիտի լինի։ Կապիտան Ալիխանյանի մասին զրուցեցինք նաև զինվորների հետ, հենց նրանց հետ խոսելով էլ նորովի ճանաչեցինք ու գնահատեցինք համեստ ու չխոսքան սպային, ըմբռնեցինք ծառայեցների կողմից նրա հանդեպ անթակույց պատկառանքի գաղտնիքը, որի մասին ինքը, Մերուժանը, համառորեն լռում էր։ Բայրեղը ինքը իր մարմնով դաժե մեզ փակել է, որ կարանանք տեղից դուրս գանք ողջ առողջ։ Հետակոցյան տակ է։ Հետակոցյան տակ սմերջով կրակում էին, կապիտան Ալիխանյանը փրկեց մեզ։ Եթե նա չլիներ, չեմ կարող ասել մենք կլինեինք հիմա թե ոչ, որովհետև իր ճիշտ հրամանների շնորհիվ մենք այսօր չունենք զոհ։ Պարոն կապիտան իր մարմինով ծածկել է ժամկետային զինծառայողներին, որպեսզի ինչ-որ մի վնաս հասնելու դեպքում առաջին հասնի իրան։ Գնահատանքի նման խոսքերը անշուշտ անգին են և շատ բան են ասում սրտացավ սպայի ու պարզապես հայրենը նվեր մարդու մասին, և թերևս դա է պատճառը, որ նրա հետ միասին մարտի բռնված զինվորները շեշտում են։ Պարոն կապիտան են մարդկանցից է, ու մեդ որ պետք է գնաս պատերազմ, ոչ թե կարելի այ հենց պետք է գնաս իր այդ պատերազմ։ Հետանմիջական է մեր հետ, այդ բնավորության գիծը կարող եմ առանձնացնել, անմիջականություն իր և զինվորի հետ շփվելու իր մոտեցումը։ Մեզի դուխ տվող ինքն էր, ճիշտ մեզի պայողը, մեզի երկրորդ անգամ ծնողը ինքն էր սաղ։ Նույն ոգևորությամբ ու գնահատանքով է իր զինվորների մասին արտահայտվում նաև Մերուժանը, ասում է, ոչինչ, անգամ ժամանակը ունակ չէ կազմելու պատերազմի մեջ թրծված ու կոփված մարտական ընկերությունը։ Իրան ծառացը չի կարելի մոռանալ, միասին այդ դժվար օրերը տենալը, միասին չքնել, զարթում մնալը, միասին գիշերային ժամերին հերթապահություն տանելը, զարթում մնալը արդեն դառել է մի հատ բռունցք, որ քանդել չի կոլեկտիվը։ Նշանակետ 57 հրետանային պատերազմի դաշտում ցուցաբերած ազնազողության ու խիզախության համար կապիտան Ալիխանյանը ներկայացվել է պարգևատրման արիության մեդալով, ինքը, կապիտանը,
ամենից կարևոր հաղթանակն ու ձեռքբերումը համարում է այն, որ պատերազմի միջով անցած իր մարդկոցի բոլոր զինվորները ողջ և առողջ վերադարձել են զորամաս, պատրաստ իր հետ միասին նույն ոգով ու վճռականությամբ կրկին պաշտպանելու հայրենիքը։ Հայ զինվորը երբեք չի ընկճվում։ Երկրորդ պատերազմը հիմնականի 4-16 ամենադժվար պահին հայ զինվորը միշտ հավատում է, որ ինքը հաղթելու է։ Հիմա էլ հայ զինվորը հավատում է, որ ինքը հաղթելու է։ Եթե հիմա չէ, մի քանի տարի հետո ինքը հաղթելու է, որովհետև մենք դեռ կիսատ թողած գործ ունենք, մեր գործը լրիվ չենք ավարտել։ Պատրաստ Ներսես Իվանյան, Մրցակային Եփրիկյան, Զինուժ